Մենք ստեղծեցինք այլընտրանք եւ այդ այլընտրանքը որպես այդպիսին կարելի է ասել, որ մաքուր ձևով կա։ Ես իմ խոսքը պահեցի մեր սիրելի քաղաքացիների համար եւ այս առումով ես ուզում եմ ասել, որ Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը որպես մաքուր եւ ոչ ապականված քաղաքական ուժ ներկա է քաղաքական գործընթացներում, արդեն անցել է իմ քաղաքական հայտարարությունից, երբ որ մուտք գործեցի քաղաքականություն 2 տարի, մենք մասնակցում ենք համապետական ընտրություններին եւ այս առումով ուզում եմ ասել, որ մեր խոսքը, որը տրված է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ աշխարհասփյուռ հայությանը, կուռ է լինելու։ Մենք իբրև մաքուր այլընտրանքային ուժ չենք միանալու ոչ նախկիններին, ոչ ներկաներին, ոչ նրանց արբանյակ սպասարկող քաղաքական ուժերին։ Հետևաբար, սիրելիներ, իմացեք, որ ամենաանելանելի իրավիճակում անգամ խենթերը իրենց ճանապարհը հարթում են եւ ինչպես երգում է ասում, չէ, երբ չկա ելք ու ճար, խենթերն են գտնում հնար։ Հայ ժողովուրդը միշտ իր ծոցից կարողացել է ընտրի հնարավորություններ, անհատներ, որոնց միջոցով իր փրկությունը կարողացել է օժանդակել։ Հետևաբար, վասն հայրենյաց, հայրենիքի համար, հավատի համար, եկեք ամսի 7-ին մեկ բռունցք դառնանք, հավատով տոգորված, գնանք ընտրությունների եւ իրականացնենք փոփոխություններ։ Եթե դուք իշխանություն չեք վերցնում առաջիկա ընտրությունների արդյունքներով եւ օրինակ ձեր ձայներից է կախված, դուք այսօրվա իշխանությանը թե ընդդիմությանը, եթե այդպիսի բլոկ ձևավորվի իշխանություն դառնալու համար, ում կտաք ձեր ձայները, ում կմիանաք, որ ձեզնից կախված լինի իշխանության ձևավորումը։ Ոչ մեկին, որովհետև մենք հայտարարում ենք, որ որևէ մեկին չենք միանալու եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին քվե է տալիս Հայաստանի Շնորհապետական կուսակցությանը Գուրգեն Սիմոնյանի առաջնորդությամբ եւ մենք տեր ենք կանգնելու այդ քվեներին։ Այսինքն, եթե մենք խոստանանք այլ բան եւ անենք հակառակ մի բան, ստացվում է մենք կարձանագրենք մեր քաղաքական վախճանը, իսկ իմ կյանքի ընթացքում ես ապրել եմ մի կյանք, դուրս եմ եկել մի ընտանիքից եւ այն ձեռքբերումները, որ ունեցել եմ, նրա համար չի, որ կարճաժամկետ քաղաքական կյանք ունենանք ու դեռևս քաղաքական գործընթացում նոր առաջացած միանգամից մեր վախճանը կնքենք։ Այսինքն դուք նախընտրում եք փոքրամասնությամբ ընդդիմություն լինել, այսպես ասած, գործող իշխանություններին ընտրված 7-ից հետո։ Մենք նախընտրում ենք հաղթել եւ գնալու ենք հաղթանակին։ Եթե չի ստացվում, Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը 3 կարգավիճակին էլ պատրաստ է՝ եւ արտախորհրդարանական ուժ լինելուն, եւ խորհրդարան անցնելուն փոքր քվեներով, եւ հաղթանակին։ 3 սցենարներին էլ պատրաստ ենք։ Մեր ճանապարհը սպրինտ չի, արագ վազք չի, այլ մարաթոն է, եւ այդ մարաթոնի համար հայ ժողովուրդը ունենալու է հնարավորություն իր խնդիրների պարագայում ուղղակի կառչելու, եւ այդ նավակը Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը պատրաստ լինելու է։